պաշտոնյաների կյանքին վտանգ է սպառնում, ազգային ժողովում ուժեղացված հսկողություն կլինի։ ԱԱՑ-ի պետական պահպանության ծառայությունը 8-րդ գումարման խորհրդարանի գործունեության մեկնարկին զուգահեռ ազգային ժողովում խստացված հսկողություն է իրականացնելու։ Կառավարությունը հուլիսի 15-ին նիստում չզեկուցվող և գաղտնի որոշման նախագծով ՊՊԾ-ին լրացուցիչ 113 միլիոն դրամ հատկացրեց։ Ըստ գաղտնի որոշման նախագծի հատուկ ծառայությանն այս գումարը հատկացվում է պետական պահպանության օբյեկտների, ինչպես նաև նրանց մշտական և ժամանակավոր գտնվելու վայրերի, շենքերի, շինությունների, տրանսպորտային միջոցների անվտանգության ապահովման հիմնավորմամբ։ Նախագծում չի նշվում, թե հատկապես որ կառույցի մասին է խոսքը, սակայն ըստ անկախ պատգամավոր Արման Բաբաջանյանի խոսքը ազգային ժողովի շենքերի մասին է։ Factor TV-ի տեղեկություններով էլ վերջերս Նիկոլ Փաշինյանը հանդիպել է արդեն 8-րդ գումարման խորհրդարանի քաղաքացիական պայմանագիր խմբակցության որոշ անդամների հետ քննարկելու ազգային ժողովի պաշտոնների բաշխման հարցերը։ Միաժամանակ Փաշինյանը թիմակիցներին տեղեկացրել է, որ խորհրդարանում խստացված ստուգվելու են ոչ միայն ընդդիմադիր, այլ նաև իշխանական պատգամավորները, ինչպես նաև կառույց մուտք գործող ցանկացած անձ։ Հանուն Հանրապետության կուսակցության ղեկավար Արման Բաբաջանյանն արդարացված է համարում կառավարության կողմից ՊՊԾ-ին խոշոր գումար հատկացնելը։ Շեշտում է, նույն խորհրդարանում տեղի է ունեցել հոկտեմբերի 27-ի ահաբեկչությունը, որի ժամանակ սպանվել են ազգային ժողովի նախագահը, պատգամավորները, վարչապետը և նախարարներ։ Բացի այս, պատգամավորը հիշեցնում է 2020 թվականի նոյեմբերի դեպքերը, երբ 44-օրյա պատերազմից հետո ծեծի ենթարկվեց ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը։ Հարձակման ենթարկվեցին կառավարական շենքերը, իսկ ԱԱՑ-ն հրապարակեց գաղտնալսում, որտեղ քննարկվում էին Նիկոլ Փաշինյանի դեմ մահափորձի տարբերակներ։ Իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանը կարծում է, որ Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի ղեկավարած ընդդիմադիր ուժերից չկան այնպիսի վտանգներ, որոնք կարող էին առիթ հանդիսանալ, որ իշխանությունները միլիոնավոր դրամներ հատկացնեին իրենց անվտանգության ծառայությունը խստացնելու համար։ Փորձեցինք նաև այս թեմայի շուրջ զրուցել Հայկ Կոնջոյանի հետ, որը ղեկավարելու է ԿՊ խմբակցությունը, սակայն վերջինս խուսափեց մեկնաբանություն տալուց, պատճառաբանելով, թե հեռախոսով հարցերի չի պատասխանում։ Հավելենք, որ 44-օրյա պատերազմից հետո, երբ քաղաքացիները ներխուժեցին կառավարական շենքեր, իշխանությունները որոշեցին փակել ազգային ժողովի դարպասները, իսկ կառավարության դռները և պատուհանները ճաղապատվեցին։ Փաշինյանին ուղեկցող դիպուկահարների և ոստիկանական զորքերի ներկայությունն էլ սովորական դարձավ հանրության համար։ Սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ բոլորիդ, ուզում եմ ասել, որ ես այս պահին գտնվում եմ ՀԱՊԿ գրասենյակի դիմաց Մոսկվայում և պատրաստվում եմ այս պահին իմ բողոքի նամակը հանձնել ՀԱՊԿ գրասենյակին, իմ բողոքի նամակը մեզանից յուրաքանչյուրի կողմից է հասցեագրված ՀԱՊԿ ղեկավարությանը, այն իրավիճակը, որը որ տիրում է այս պահին Հայաստանի Հանրապետության սահմաններին, պետք է ի վերջո հավուր պատշաճի գնահատական տրվի այս կառույցի կողմից, որը ցավոք սրտի երկու օր շարունակ մատնված է այսպես անգործության և որևէ քայլ չի անում։ Ահա ձեզ փորձեմ ցուցադրել, սա Մոսկովյան գրասենյակն է ՀԱՊԿ-ը։ Հիմա կփորձեմ զանգը տալ, տեսնենք ներսից ով մեզ կպատասխանի։ Да, здравствуйте. Здравствуйте. Меня Арутюн зовут, фамилия Макарчан. Гражданин Армении, хочу вам письмо передать. Ага, спасибо. Ուզում ասել, որ բոլորդ էլ ինձ թվում է տեղյակեք, որ ՀԱՊԿ-ը ղեկավարությունը 3 արտահերթ նիստ էր գումարել, բայց չգիտես ինչու այդ նիստը անորոշ ժամանակով հետաձգվեց, և այս կառույցը, որը իրավամբ
պետք է արձագանքի այս պահին Հայաստանի Հանրապետության սահմաններում տիրող իրավիճակին, նորից եմ կրկնում, մատնված է բացարձակ անգործության, ինչը իմ Հայաստանի Հանրապետության քաղաքացուս համար բացարձակ ընդունելի։ Здравствуйте. Да. Гражданин Армении, паспорт надо с собой взять. Только у меня сейчас прямой эфир. Ага. Включу. А, у меня связь хорошая. Узнаем асал, у намаку хватит энтанур каруйцин, ХПК, я вихарке, Ղեկավար Ստանիսլավ Զասին, հիմա այս մուտք եմ գործում, հնարավոր է կապի հետ կապված խնդիրներ լինի, ներողամիտ կլինեք, կիսվեք ուղիղ եթերովս անպայման։ Պդաժդայց։ Здравствуйте. Здравствуйте. Меня Арутюн зовут, фамилия Макарчан. Я хочу вам передать письмо. Наверное, вы знаете, что творится сейчас на границе Армении. Вы откуда письмо принесли? Я это многие армяне здесь писали, наши вот, то, что мы хотим, да, так, ОДКБ вообще. Письмо расписываться вам надо где? Я могу расписаться без проблем. У вас надо где расписаться, что мы приняли? Если вам надо, то без проблем. Вам еще не надо, и мы забираем. Забирать все. Там, я хочу сказать, что вообще-то ОДКП сейчас должен ответить азербайджанскую агрессию. Мы все, закончили, я отдаю генеральному. Вы взяли? Да. Все, хорошо, спасибо вам большое. Сели Айрина Киснер, я сим. Намака. Անձնեցի պատկան մարմիններին տեղի, ուղիղ եթերիցս անմիջապես հետո կտեղադրեմ նամակի բնօրինակը, և դուք ինքներդ ևս կծանոթանաք տեքստին, որը ռուսերեն լեզվով է, կտեղադրեմ նաև իմ ֆեյսբուքյան էջի գլխավոր պատին, խնդրում եմ բոլորիդ կիսվեք այս ուղիղ եթերով, և խնդրում եմ ձեզանից յուրաքանչյուրին, որ այս պահին Հայաստանի Հանրապետության սահմաններում տիրող իրավիճակի հետ կապված ամեն մեկը ձեր կարծիքն ու ձեր հնարավորությունների չափով կարողանաք ձեր լուման ներդնել, նորից եմ կրկնում, այս կառույցը ցավոք սրտի զբաղված է բացարձակ անգործությամբ, և ժամանակն է, որպեսզի կողմնորոշվեն կամ Հայաստանի Հանրապետությանը ցուցաբերում են այն օժանդակությունը, որը որ իրավամբ իրենք պարտավոր են ցուցաբերել, կամ Հայաստանի Հանրապետությունը այլևս պետք է մտածի